Իսաբաց լուսամուտներից ներսա պարող մարդկային մտքեր, յուրականչուր աշխատանքային երեկո բարև ձեզ, դուք միացել եք երկրի թիվ մեկ թոք շոուին։ Կրկին Սարի թաղ 19 փողոց 20 տուն։ Մեկ հասցե ու 3 սեփականատեր՝ Արթուր, Կարինե, Արտաշես։ Հարևանների միջև ծագեցին իրավական, հետո նաև անձնական խնդիրներ, որոնք պատուհաս դարձան այս փողոցի բնակիչների համար։ Անդադար վեճեր, հայհոյանքներ, վիրավորանքներ ու ոստիկաններ։ 3 հարևաններից ով ում դեմ է ավելի ագրեսիվ եւ ի վերջո ով սեփականաշնորհման իրավունք ունի։ Բոլոր խճճված հարցերի պատասխաններն այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Կրկին Սարի թաղում, Կիսաբաց լուսամուտներից ներս։ Ինչպես տարիներ առաջ տուն գնեցին, բայց այսօր հնարավորություն չկա, որպեսզի այդ տունը, ինչպես իրենք են պնդրում, որդին վայելի։ Դիմավորում ենք մեր այսօրվա հյուրը, Արթուր Նալբանդյանն է։ Բարի երեկո, Արթուր։ Եվ այսպես քիչ առաջ հնչեցրած միտքս վերաբերում էր ձեր ծնողներին, ովքեր, ինչպես դուք եք պնդում, ժամանակին տուն են գնել, որ այսօր դուք չեք կարողանում վայելել։ Եկեք նախ պատմությունից հենց սկսենք։ Ծնողներս Սարի թաղում մեկ այլ փողոցում բարձր են ապրում։ Ծնողներս 1965 թվականին 14 փողոցում վարձակալական հիմունքներով ապրել են, որից հետո 1966 թվականին լսել եմ, որ Կողքի փողոցում վաճառում են բնակարան եւ հողամաս միասին։ 1966 թվականին, ճիշտ այն ժամանակ ես ծնված չեմ եղել, բայց ծնողներիս պատմելով, 1966 թվականին հայրս 3000 ռուբլով գնել է Մամիկոն Ավետիսյանից այդ բնակարանը, որը այն ժամանակ եղել է մեկ սենյակ վերևում, մեկ սենյակ ներքևում, կիսակառույց եւ մոտ 100 քառակուսի մետր հողատարած, այո։ Եվ տարիների ընթացքում արդեն մոտավորապես 50 տարի է, դե վերակառուցել ենք, ապրել ենք, ամուսնացել ենք, երեխաներ ունենք, այդտեղ ապրում ենք բազմանդամ ընտանիքով։ 2008 թվականին ես էլ, ինչպես բոլոր հասարակությունը, ցանկություն ունեցա, որ կատարեմ բոլոր մուծումները եւ ունենամ նոր տնային գիրք։ Մենք ունենք դամավոյ գիրք, բայց ասեցի ունենամ նոր այդ սեփականաշնորհման վկայական։ Շինարական աշխատանքները ձեզ մոտ տևել են մինչև 2008 թվականը։ Այո։ Ահա։ Ինչ տեսակ եւ որ թվականին ինչ է կատարվել։ 2007 թվականին փոխել եմ տանիքը, 2008 թվականին ամբողջությամբ փոխել եմ պատուհանները եւ դռները եւ կատարել եմ ներսի փոքր հարդարումներ։ Հետո 2008 թվականին, որ ցանկացա սեփականաշնորհեի տունը ունենայի նոր սեփականաշնորհման վկայական, մուծումները կատարեցին գեոդեզարանում, որից հետո մեզ միջև այդ մենք չգիտեինք, մեզ պատասխան եկա, որ պետքա ովքեր որ բնակվում են այդ հողամասի վրա, նրանց համաձայնությունն էլ լինի։ Ովքեր էին այդ Կարինե ձեզ այդ համատեղ բնակություն հաստատած։ Մեր հողամասում մեր 3 ընտանիք ապրում, Կարինե Ավետիսյանը եւ նրա հանգուցյալ մայրը Սոֆիա Հարությունյանը, Կողքի տանը ապրում են, որ նույն հասույթի մագատրոն 19 փողոց 20 տան Դերենիկ Աբրահամյանը եւ նրա իրավահասող ժառանգորդները, նրանք տվեցին իրենց համաձայնությունը, Դերենիկ Աբրահամյանը եւ նրա ժառանգորդները, իսկ Սոֆիա Հարությունյանը եւ Կարնե Ավետիսյանը սկզբնական շրջանում պատճառաբանեցին, որ Սոֆիա Հարությունյանը առողջական վիճակը լավ չի կարողանում գալ, որպեսզի իրեն համաձայնությունը տա, դա պետք է լիներ նոտարական հիմունքներով։ Իսկ Կարնե Ավետիսյանը Կարնի Ավետիսյանը միջ այդ մենք ոչ մի խոչընդոտ, ոչ մի բան չենք ունեցի իր հետ։ Ինձանից պահանջեց գումար, որ ես պարտավոր եմ իրան վճարել իրանց նախնական հաշվարկներով այդ հողատարածքը, որ ես այդ տունը, որ կառուցված է հիմա իր վրա, այդ հողի վրա մոտավորապես արժի 20000 ամերիկյան դոլար։ Եվ որպես ինչ պիտի վճարեիք այդ գումարը։ Որպես որ ինքը իր համաձայնությունը տար, որ ես այն բնակարանը, որ հայրս գնել է 1966 թվականին, նորից վերավաճառի ինձ վրա։ Եվ դրա այդ կան փաստաթի ապացույցներ, որ այդ վիճաբանության ժամանակ հարևանեն էլ ներկա եղել, լսել են այդ խոսակցությունը եւ կա բազմակի ստորագրություններ, որ նրանք հաստատել են եւ հաստատում են, նաեւ ունենք թղթեր, որ հաստատել է անգամ Դերենիկ Աբրահամյանը հանգուցալ, որ իմ հայրս գնել է այդ տունը։ Ինչ կապ ունեի Կարնե Ավետիսյանը այն մարդկանց հետ, ումից ձեր ծնողները բնակարանը գնել են։
Կարինե Ավետիսյանը հանդիսանում է Մամիկոն Ավետիսյանի թոռնուին։ Ումից գնել են բնականը ձեր ծնողները։ Մենք հանդիպեցինք Տիկին Կարինե Ավետիսյանին հասկանալու համար, թե ինչի մասն է ընդհանրապես խոսքը։ Եկեք նայենք էկրանին։ 66 թվականին իրանք եկել են ամուսիններով ստեղ, բան են, վարձով են մնացել, մինչև 78 թիվը, 78 թվական, ու իմ պապան միշտ դեմ այլ է, որ պապիս ու տատիս են իրանց, ստեման գալուց են էլ էտա, վարձով տուն տատս պապս բերել են իրանց բան են արել, էտ տունը տվել են վարձով, բայց հերս քանի որ Ռեսավիկ էր շատ տանը չէր մնում ամիսներով, Ռուսաստան էր մեքենայով գնում, այս պապս տատս հասել, ասենք վարձով են ապրել, իրանք փողը տվել են իրանց բան, ոչ մեկ չիմացի ինչ արել այդ պիծը, ես հիշում եմ ինչ կռիվներ էր այստեղ լինում, հերս ասում էր դուրս եկեք, ես գնացեք, ես ոչ վարձով տուն ունեմ, ինձ էլ ասում են մեծ ծախ, ասում են ես վարձով տուն չունեմ տալ, ոչ էլ ձեզ վաճառելու բան ունեմ, այդպես էլ մինչև վերջ չվաճառեցա, 78 թվականին հայրս իրանց գրանցումից հանեց, իրանք գնացին այստեղ չգիտեմ 14 փողոցը թե որտեղ, ակին վաղ ընդեղ տնվորով մնացին իրանք, ու 78 թվական ես որ գնացի բանը անձնագրային բաժին, ասը խնդրում եմ բանը, մամաս դիմում գրեց, ասես պատասխան տվեք ինչ հիմքով է ինքը գրանցվել մեր տան վրա, 66 թվականին հա ասեց, հայրս էլ չի թողել է, պապս ես ինձ ոնց արել, բանը գրելը համաձայնագիր փող են տվել ընդեղ, հենց էլ է իրանց գրանցել է, հայրս տերը չիլ է, այդ բացի մեզ թվականի գրանցում, 78 թվին հետը որ իմանում հանում գրանցումից դուրս։ Պաստորին ընդհանրապես վարձակալ է եղել ըստ Տիկին Կարինե Ավետիսյանի։ Չէ, մենք վարձակալ չենք եղել, մենք հենց սկզբից էլ հայրս գնել այդ բնակարանը և 1966 թվականից ունենք տնային գիրք, որի մեջ գրանցված են մեր բոլոր ընտանիքի անդամները։ Լավ, ինչպես է ստացվում այդ գրանցումից դուրս գալու, գրանցումից հանելու պահերի մասներ հիշատակում քիչ առաջ։ Ասում եմ 1978 թվականը, ես 1978 թվականին ընդամենը եղել եմ 4 տարեկան, ես չեմ կարող ասեմ, բայց միակ բանը, որ կարող եմ ասել, որ ներկա պահին մենք ունենք տնային գիրք, 1966 թվականին հայրս այդ տնային գիրքի մեջ գրանցում ունի, միջև իրա մահանալը 2000 թվականը և բոլոր ընտանիքի անդամները, հիմա թե ինչ կեղծիկների մասին ասում, այդտեղ ոչ մի կեղծիկ չկա, մենք ապրել ենք օրինական, բոլոր մուծումները կատարել ենք 1966 թվականից, կոմունալ բոլոր մուծումները կատարվել է հորս անունով, հետո հորս մայից հետո մայրիկիս անունով ենք մուծումներն արել 2008 թվականին, մուծումները կատարել եմ անձամբ ես, որ այն ժամանակ մեր սարիթաղում գազ չկար, գազաֆիկ ասվել է, մուծումները բոլորը կատարել են, տան մեջ ջերուսման համակարգ եմ քաշել, որ էլի մուծումները ես եմ կատարել, ես միջև 2008 թվականը հավատացեք, կարող եմ բոլորն էլ հաստատել, որ մենք ոչ մի խնդիրներ չունենք ունեցել հարևանի հետ։ Եվս մեկ անգամ եկեք հաստատենք, նախնական, երբ որ գնումը կատարել էին 66 թվականին, քանի քառակուսի մետր տարածք էր։ Դե քանի քառակուսին մեկ սենյակ վերևում, մեկ սենյակ ներքևում, և մոտավորապես մի 100 քառակուսի չափել հողատարածք է եղել, որ ներկա պահին արդեն վերակառուցվել է, դարրել է բնակարան։ Այսօր ինչքան է ամբողջ բնակ տարածքը։ Ամբողջ բնակ տարածքը, ճիշտ ասած, ստույգ չեմ կարող ասել, մոտ 120 քառակուսի մետրը երևակայի, չեմ կարող ասել, որովհետև գիոդեզարանը չափումները կատարել է, ես չեմ կարող ստույգ ասել, բայց կարող եմ ասել, որ 1974 թվականին, երբ հայրս գնել է ՎԱԶ 2103 ավտոմեքենան, արդեն ինքը այդ ավտոտնակը կառուցած է եղել, որ ավտոմեքենան կանգնացրել է այդ գարաժի մեջ։ Ինչպես է ստացվել, որ 66-ին, եթե ընդունենք, որ եկել են տնվորներ, մինչև 2008-ը այդ նույն տնվորները շինարարություն են կատարել վարձակալական տարածքում, այն էլ մեծ մասշտաբների։ Փոքրիկ դադարից հետո մենք կճշտենք $20,000 ոստիկանների անընդհատ հայտնվելու և երբեմնի հարևանների այսօրվա կռվի պատճառը։ Հեռու մի գնացեք։
Երկրի թիվ 1 թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց արջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները և կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում։ Բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են, ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը, մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ և գրանցվել։ Բոլորին երջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Կրկին Սարի թաղ 19 փողոց 20 տուն։ 1 հասցե ու 3 սեփականատեր՝ Արթուր, Կարինե, Արտաշես։ Հարևանների միջև ծագեցին իրավական, հետո նաև անձնական խնդիրներ, որոնք պատուհաս դարձան այս փողոցի բնակիչների համար։ Անդադար վեճեր, հայհոյանքներ, վիրավորանքներ ու ոստիկաններ։ 3 հարևաններից ով ում դեմ է ավելի ագրեսիվ եւ ի վերջո ով սեփականաշնորհման իրավունք ունի։ Բոլոր խճճված հարցերի պատասխաններն այսօր Երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Կրկին Սարի թաղում, կիսաբաց լուսամուտներից ներս։ Հայկական հեռուստատեսության պատմության մեջ միակ սոցիալական թոքշոուն ավելի քան 4 տարի վեր է հանում հասարակական տարբեր շերտերի խնդիրներ։ Նրանց փորձում է լուծում գտնել կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը ձեզ հետ միասին։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելի։ Եվ այստեղ է արդեն հայտնվել մեր գլխավոր հյուրի, Մայրիկը Տիկինցովինարը Նալբանդյան, բարի երեկոպ։ Քիչ առաջ Արթուրը ձեր որդին պատմեց ստեղծված իրավիճակն արդեն այսօր, տարիներ առաջ, մինչև 66 թվականը, ու 66 թվականից հետո ես ուզում եմ հիշատակել ամբողջ պատմությունները ձեզ հետ։ Քիչ առաջ Տիկին Կարինեն ապնդում էր, որ դուք ընդամենը վարձակալներ եք եղել այն տարածքում, որը կառուցել եք, շինարարություն եք կատարել եւ այլն եւ այլն։ Եվ զարմանալի էր իր համար թվում, որ պապը իր ինչ-ինչ մեթոդներով ձեզ գրանցել է այդ տան վրա։ Ինչպես եք մեկնաբանում դուք։ Մեկնաբանումը սենքը լինի, որ մենք 66 թվականից առել ենք, իր պապին, տատին շատ լավ մարդիկ ենել է, իրանք էլ։ Ես գոհու շնորհակալ եմ իրանցից, մենք վարձով էինք մնում 14 փողոցում, կողքի փողոցն է։ Հտեղից սկսվա, որ մենք իմացանք, իմ ամուսինը տրելեբուսի վարորդ էր, որ իմացանք իրանք սենյակ են ծախում, ասենք ինչ վարձով նստենք, առնենք, երեխեք կունենանք, յոլակը գնանք։ Ու տենց էլ մենք եկանք այդ տատից, պապից, գնեցինք, այն ժամանակ աղբարներ էին մեր փողոցը բոլորը, իրանք էլ ստորագրին, ես այդ թուղթը ունեի, թե այս վերջի տարիները ոնց կորցրեց, այդ էլ չիմացա, որ 3000 ռուբլի եմ տվել, առել եմ այդ տունը, ու ապրել ենք մինչև հիմա, այդտեղ ես ամուսինս է, ծանր հիվանդությունով մահաց է, ջահել տղաս է մահաց է, երկու որբեր թողնելով, Կարինեն այնքան սուս մնաց, իհարկե 2008-ը թվինա Կարինեն ըտուց հետո եկե, մենք խաղաղ ընտանիք ենք էլ է, լուր ու մունջ ապրեր ենք, նույնիսկ Կարինեի մաման իմ երեխաների դասերը սովորացրել է, իմ թոռներին, ես այդքան գիտելիքներ չեմ ունեցել, բոլորը արելա Սոֆի Կարությունյանը, մենք շատ լավ հարևաններ ենք էլ է։ Իսկ Կարինեի հայրիկի հետ ինչ հարաբերություններ են եղել։ Շատ լավ, շատ, իմ ամուսինը։ Ինչի եմ ասում, որովհետև հիշատակում եմ, որ քիչ առաջ ձեզ դուրս են հրավիրել այդ տարածքից։ Ոչ մի անգամ։ Գրանցումից հանել են եւ գնացել եք վարձակալական հիմունքներով այլ փողոցում, այլ հասցեով եք ապրել։ Ոչ, հրաշ ջան, դες չէլ է, մենք իրաստունը ոչ մի անգամ հարևաններս բոլորը համապատասխան կասեն, որ ես վարձում չեմ ապրել, մենք առել ենք այդ տունը, շատ լավ ընտանիքի հարաբերության մեջ ենք էլ է, Կարինենը 2008-ը թվին, որ ասեցին սեփականաշնորել, ես դիմումը տարատվեցի, չիմանալով, որ քարակուսին ես չունեմ։ Ապրել ենք մինչև այդ խաղաղ, ոչ մեկը ինձ նեղություն չի տվել, որ ես ասեմ, հա, դիմեմ մեկի օգնությանը։ Հետո կադաստր բաժինը ինձ
կանչեց, ասավ, որ մերժված, ես ասի, ոչ թե ինչի համար է մերժված, ասավ, երեք ընտանիք է կապրում հողամասի մեջ է, պետք է ումից որ տուն է գնել ես, ինքը համաձայնություն տա, որ դառնա սեփականատեր։ Քիչ առաջ ձեր որդին արդեն հիշատակեց այդ հանգամանքի մասին, ես ուզում եմ առաջ գնալ պատմությամբ եւ եւս մեկ անգամ լսել տիկին Կարինեի փաստարկները ստեղծված իրավիճակում պահվածքի, սեփական անձի պահվածքի վերաբերյալ։ Նայենք եւս մեկ անգամ թե ինչ էր ասում մեր հանդիպման ժամանակ տիկին Կարինեն։ Իրանք լրիվ կոռուպցիոն ճանապարհով ուրեմն մեր տան վրա վերելա գրանցումներ ա կատարի ինքնագլուխ։ Ինքնագլ գրանցումներ։ Մի 10 հոգի ես իմ իրանց բարեկամներից, գյուղից, ես իմ ում բերել են մեր տան վրա գրանցել են։ Մարդ չի էլ է, հերս մահացել է 91 թվին, 91 թվից հետո մարդիկ սկսել են իրանց հաղթարշավը։ Ու փոխանակ ասենք, մենք այնքան լավ ենք իրար հետ տրամադրվածել եմ մամաս բան էլի, հա, այն ժամանակ, որ թեկուզ մերժեցին էլ, չէ՞ մեզ կադաստրում, ես ապացեցի, որ 700, ես գնացի իրանց գույքաթերթիկն էլ, ցույց տվեցի իրա փորնուհին էլ ներկա, հա, բանը, ասեցի բան, դուք ասի մի խանգարեք, եկեք չափագրում անենք, չգիտեմ ինչ այլ են շելի, իզուր տեղը քաշքշուկի մեջ մինք եք էլի, ասի եկեք չափագրում անենք, մենք խոստանում ենք, որ ինչ որ այս մասով կա, տենց լրիվ ձեզ նվիրատվություն կուզեք արքու վաճակ, հենց ենց էլի, ձեզանց ոչ մեկ ոչ մի գումար ա ուզում, ոչ մի բան, հա, մի մոմենտ էս ծովինարը համաձայնվեց, բայց քանի որ իրանց փաստաբանը խարդախին էք մեր 2009 թվականից, գրպանը լայն բաց ա, ասեց Սարդանյան Գագիկ էդ խարդախը, լրիվ խարդախություններով, կես փաստաթղթերով, հա, սրանց չէր թողում, որ համաձայնության գա այն մեր հետ, բա չեք, խապեին, սեփականաշնորում կանեն, ձեզ չեն տարտոնը։ Լավ ասի, մեղքը ձեր վիզը, դե որ ոտենցան, մենք օրենքով կշարժվենք, չեք թողում չապագրում անենք, օրենքով կանենք։ Ու այդ ժամանակ, որ վարչական դատարանը մեր օգտին վճիռը հանեց, սրանք սկսեցին վերաքնիչ բողոքարկել, վերաքնիչը մերժեց իրանք, սկսեցին վճռաբեկ բողոքարկ, սաղի տատվակատը ինչա որ գումարներ ա կորզում։ Շատ սուտ ա խոսում, ինչ որ ասում ա սխալը ասում, սուտ ա խոսում, բոլոր հարևանությունը գիտեն, ամբողջ օրը միլիցայա բերում, մենք չենք կարում նույնիսկ մեր տան մեջը ռեմոնտ անենք, ահա որ վիճակի մեջ ենք, ինչի համար ա այդքան սուտ խոսում, երբ որ մեր այս կոնֆլիկտը առաջացավ, որ հարևանները զանգեցին, ասին դուրս արի, գծագերություն ա բերի անում, նկարահանում ա, դուրս եկա, ասում եմ Կարինե ջան, ինչ ես անում, աղջիկ ջան, բա ասում ա, տունը ուզում եմ գրավի տակ դնեմ, ես քո բաժինը, գրավի տակ դնեմ, որ ասում ա, իմ տղունը ուղարկեմ Գերմանիա բուժվելու, ասի Կարինե ջան, քո հոր տունը ի՞նչ ես տնում գրավի տակ, իմ տնից դու ի՞նչ գործ ունես, ու տեղից սկսվավ Կարինեի ստերը, Կարինեի այդ ընդհանուր, նույնիսկ էնի այնքան վատ աղջիկը, իրենք ձեզ են ասում ստում եք, դուք իրանք են, իրենք էլ ասում են դուք եք ստում, իրենք ասում են դուք խարդախությամբ նույն փաստաբանի հասցեին նման արտահայտություններ հնչեց, թույլ կտաք ես մի բան ասեմ, ահա, ես չգիտեմ պարոն Սարդարյանը ինչ աստեղ կատարվել, բայց պարոն Սարդարյանի հետ ես ծանոթ եմ արդեն 7 տարի, 7 տարի է արդեն զբաղվում ա իմ ընտանեկան գործերով, ես որպես փաստաբան իրանից շատ գոհ եմ Գագիկ Սարդարյանից, գիտեք ինչու՞ն ա բանը, Սարդարյանին ոչ մեկ ոչ մի բան չի ասում, ուղղակի Կարինեն պետք է ասի, որտեղ դիտի որոշումը իր օգտ ինչի եղել, մեր հերոստատիտողը պարոն Սարդարյանին ծանոթ է, այո ծանոթ է, մենք մեկնաբանություն ասեցինք, Կարինե Ավետիսյանը ասում ա, որ Գագիկ Սարդարյանի մասին, ես շատ լավ եմ հիշում բոլորը պարոն Սարդարյանին, այո շատ լավ հիշում եք, Գագիկ Սարդարյանը իրան ոչ մի բան չի ասել, ոչ էլ մեզ խոսքի օրինակ տրամադրել է իր դեմ, Գագիկ Սարդարյանը միշտ ուզեցել է այս հարցին լուծում տալ, որ չի ընդամենը անունը շոշափեց են բանի համար, որ եթե որոշումը եղել է, ասենք դժգոհ է Կարինեն, պետք է ասեր խարդախություն արել, ընդամենը դա, Լիլիթ, հիշում եք ես Սարիթաղի պատուհասը, ու այսօր մենք իզուր չենք վերնագրել կրկին Սարիթաղում այսօրվա մեր թողարկումը, որտեղ պարոն Ալբերտը մեր նախկին հերոսը ևս պետք է այստեղ լիներ, եւ անհասկանալի
սեփական փաստաբանի կողմից, ինչպես մեզ փոխանցեցին, հորդորների արդյունքում է, որ այսօր հրաժարվել է ներկա գտնվել այստեղ։ Պարզապես հայտնեմ, որ պարոն Սարդարյանը լիազորագրերը, որ ստացել էր իր վստահորդի կողմից, ընդդեմ Ալբերտ Իսկանդարյանի, բոլորը կեղծ են եղել եւ վերաքնիչ դատարանում այդ մասով քննարկվել է։ Իսկ ինչ վերաբերվում է այս խնդրին, ես մեկ հարց ունեմ Տիկին Ծովինարին։ Դուք ասացիք, որ ձեր ամուսինը տրոլեյբուսի վարորդ է աշխատել եւ կարծեմ այնքան էլ բարձր աշխատավար չի եղել այդ ժամանակ։ 3000 ռուբլին էլ բավականին մեծ գումար է հանդիսացել։ Որտեղից եք դուք ձեռք բերել այդ գումարը, որ կարողացել եք գնել, քանի որ դուք նաեւ նշեցիք, որ վարձակալած բնակարանում եք ապրելիս եղել։ Ես հիմա ճիշտ է ձեզ կասեմ, մենք որ գյուղից տեղափոխվեցին քաղաք, արդեն իմ կեսրար է, որպես մեզ բաժանեց, ու այդ գումարի ամարյա շատ է կեսրարը սա տվել մեզ, իսկ այն մնացածը արդեն մենք հավաքել ենք, մի տարում մենք հավաքել ենք, այդ գումարը իմ կեսրարն է տվել, Տիկին Ծովինար, իմ կեսուր կեսրարը։ Եթե դուք այդքան անկեղծ խոսում եք, ապա անկեղծ խնդրում եմ պատասխանեք, թե Ալբերտ Իսկանդարյանը ձեզ հետ ինչ կապ ունի։ Ալբերտ Իսկանդարյանը իմ եղբայրն է։ Ահա։ Ես թաքցնելու ոչինչ չունեմ, լավ աղբեր, ընտիր աղբեր, այդ իմ տունը, որ կառուցվել է, Ալբերտի ձեռքերով է կառուցվել։ Ինչ վերաբերում է Ալբերտ Իսկանդարյանին, ճիշտ ասած, ես չգիտեմ դուք ոնց կհասկանաք, ես անձամբ ամաչում եմ, որ այդ ձևի քերը ունեմ։ Ինչու՞։ Որովհետև իրականությունը այն է, որ Ալբերտ Իսկանդարյանը 2000 թվականին խաբեության տիրացել էր ուրիշի գույքին, որի հետևանքով ես կարող եմ հաստատել, եթե ես ուրիշի գույք ասելով ո՞մը նկատի ունեմ։ 2000 թվականին Ալբերտ Իսկանդարյանը խաբեության տիրացել էր մի անձնավորությամբ Զորաբի ունեսվածքին, $6000 այն ժամանակ ինքը վերցրել էր, Զորաբը Իրանից վերցրել էր փաստաթուղթ, որ Ալբերտ Իսկանդարյանը պարտք է Իրան, բայց չվերադարձնելու ժամանակ Ալբերտ Իսկանդարյանի փոխարեն արգրավեց հարկադիր ակտերը Ֆեդյա Իսկանդարյանի բնակարանը, որ ընդհանրապես Ալբերտ Իսկանդարյանը կապ չուներ այդ բնակարանի հետ։ Այսինքն դուք փաստեցիք, որ այն վիճելի բնակարանը, տունը, որ այսօր երկու եղբայրների միջև կա, պատկանել է Ալբերտ Իսկանդարյանին։ Պարզապես, քանի որ Ֆեդյան պատկանել է Ֆեդյա Իսկանդարյանին։ Ձեր մայրն վկայում է, ասաց, որ նա հիանալի եղբայր է եւ նրա շնորհիվ է, հիանալի է, որ այս ամեն ինչը ձայնագրվում է, կառուցվել այդ ամենը, եւ դուք իմ ասում եք, որ նա խաբեությամբ է տիրացել այդ գուրքին։ Եթե դուք ես ասում եմ եւ ստեղել հաստատում եմ իմ ասածները, մենք ոչ մի անգամ չենք հառնվել իրանց գործերին։ Նա Ալբերտ Իսկանդարյանի հարցը չի, որ մենք եկել ենք քննարկում են Ալբերտ Իսկանդարյանի հարցը։ Այդ հարցը Թուրիրան հստակ հարց հնչեցրեց, որը ոչ մի առնչություն չունի ձեր հիմիկվա մեկնաբանության։ Ցավոք սրտի այս պատմությունը եւ ձերը եւ պարոն Ալբերտինը նույն ուղղության վրա է եւ շահկապված են։ Որքան էլ դուք դա բացառեք եւ հիմա ամենահասկանալին է, երբ որ դուք այսօր եկել եք մի հարցի շուրջ խոսելու եւ ունեք շատ կոնկրետ տարբեր պատկերացումներ մի մարդու մասին, դուք որպես քերի, դուք որպես եղբայր, սա ինձ համար գոնե շատ հարցերի պատասխաններ բաց թվացող տալիս է եւ նաեւ որոշակիորեն հասկանալի է, թե ինչու պարոն Ալբերտը վերջին րոպեին այսօր հրաժարվեց գալ այստեղ խոսելու համար այն ամենի մասին, ինչ պիտի խոսեր։ Իզուրել, որ հրաժարվել է, Ալբերտը պետք է ներկա լիներ, որ ինքը ապացույցեր իմ տները իր ձեռքերով սարքվի, իմ երեխաներին օգնելա, ընտիր աղբեր եմ ունեցել։ Տիկին Ծովինար, մի հարց ձեզ տամ, եթե կարելի, 66 թվին, երբ որ դուք այդպես դժվարությամբ ձեռք բերված 3000 ռուբլին տալիս եք այդ երկու սենյակի, մեկը վերևը, մեկը ներքևը դիմաց, ոչ մի օրինական ձևով դուք դա չձևակերպ, չեք ձևակերպում։ Օրինականը մի հատ, մի քանի հարևան ստորագրերին, որ ես գումարը տվեցի,
ու տունը գնել եմ։ Բայց դուք գումարը տվել եք, ախր, չէ, գիտեք ինչ մի բան կա, դա էս որ երրորդ անգամն է եւ Փառք Աստծո, որ մենք սենց լավ փաստաբաններ ունենք, որոնք այդ իրազեկությունը անընդհատ մեր հաղորդման ժամանակ հանրապետությունով մեկ ասում ենք, ախր մի քանի հարևան որ հաստատել են, որ դուք տվել եք այդ գումարը, դա փաստ չի։ Հասկանում եք, մենք բոլորս պետք է մի քիչ գոնե գրագետ դառնանք այդ մեր արձանը։ Դե որ այդքան գրագետ լինեի, ամեն ինչը տեղը տեղը կլիներ։ Դե հիմա ուղի ես ուղակի խնդրում եմ, որ իմ ապրած քարակուսին արդեն ճարսինա, որ դիմել եմ ձեզ, որ օգնեք իմ այդ տան քարակուսին, ըտե մեծանում են երկու հատ որբ երեխաներ։ Կորցրել եմ ջահել տղուս, ամուսնուս։ Մենք արդեն մոտավորապես 50 տարի է ապրում եմ։ Նույնիսկ օրենք չկա, որ այդ իմ քարակուսին ինձ տան։ Օրենքը խոսում է, որ մենք օրենքից եւ երրորդ սեփական համասեփականատերի դիրոջից դեռ ուզում եմ խոսել, որովհետեւ դուք բոլորը ձեզ ներկայացնում եք 3 համասեփականատեր։ Դուք տիկին Արինեն որպես ժառանգորդ եւ այս դեպքում նաեւ պարոն Արտաշես Աբրահամյան, ում եւ առաջարկում եմ հիմա լսել։ Մենք դրա հետ ունեցանք հեռախոսազրույց։ Երկու դեպքերում էլ, ինչպես մենք հասկացանք, պարոն Արտաշեսը ընդունում է իր մեղավորության չափաբաժինը, առաջինը, որ ստույգ չի եղել տեղեկությունը ձեր վարձակալ կամ գնորդ լինելու պատճառով, եւ երկրորդն էլ պարզապես պնդում է, որ չի իմացել ինչի ինչ փաստաթղթի տակ է ստորագրում։ Փոքրիկ դադարից հետո մենք կվերադառնանք տաղավար։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Կրկին Սարի թաղում կիսաբաց լուսամուտներից ներս, եթե մեզ նոր եք միացել, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Կրկին Սարի թաղ 19 փողոց 20 տուն։ 1 հասցե ու 3 սեփականատեր՝ Արթուր, Կարինե, Արտաշես։ Հարևանների միջև ծագեցին իրավական, հետո նաև անձնական խնդիրներ, որոնք պատուհաս դարձան այս փողոցի բնակիչների համար։ Անդադար վեճեր, հայոյանքներ, վիրավորանքներ ու ոստիկաններ։ 3 հարևաններից ով ում դեմ է ավելի ագրեսիվ եւ ի վերջո ով սեփականաշնորհման իրավունք ունի։ Բոլոր խճճված հարցերի պատասխաններն այսօր երկրի TV Մեկ Թոք շոուի տաղավարում։ Կրկին Սարի թաղում կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ վերադառնալով տաղավար, ուզում եմ այս հասցեով բնակվող հարևաններին էլ հրավիրել այստեղ։ Տիկին Հասմիկը Նալբանդյան եւ Բագրատ Մաթևոսյանը գալիս են այստեղ, դիմավորենք։
Բարի երեկո։ Եվ այսպես ըստ ձեզ ինչ է տեղի ունեցել 66 թվականին, գնորդներ թե պարզապես վարձակալներ են մարդիկ, եւ առասակ ինչ է կատարվում այդ հասցեում։ Ես Սարիթաղում ապրելում 75 թվից ամուսնացել եմ, ոնց ապրել եմ այդ ծովիկը այդ բնակարանում ապրելա։ Թե հիմա ինչ հիմունքներով, գրանցումով, թե առանց գրանցում, մենք մոտ ենք եղել իրար հետ, միշտ պատմել է, որ առել ենք մենք այդ տունը։ Իսկ հետո ինչ խնդիրներ ծագեց Կարինեի հետ, այդ արդեն տեղյակ չեմ։ Բայց լավ խաղաղ ապրել են ծնողներով, պապիկ տատիկների հետ միասին, իրանց տատիկը երկար ժամանակ հիմա պարկեց, ծովին արդեն միշտ գնում էր իրանց տուն գալիս էր։ Չգիտեմ, գիտեմ, որ լավ հարևաններ են եղել։ Բագրատ 35 տարվա հարևան եմ իրանց, իրա պատուանը մեր հայատնանայում, շատ մոտիկ ենք իրար հետ, ծովիկ տայինց հետ հարևաններ ենք։ Դիպրոսը ծակումներն էր, որ ասենք ինքը ինչ աշխատում է, մի տան վրա մի գործանի, զանգում են, գալում են, քանդում են։ Իրանց մեջ էլ խոսակցություն ասենք, այն եմ տենա, որ մի բան սարկեն, մի քանդեր դա։ Մենք նաև ձեր հասցեում Սարիթաղում հանդիպեցինք մի քանի հարևանների, ովքեր տարիքով մեծ են եւ տեղաշարժվելու խնդիր ունեն։ Մենք խոսեցինք նրանց հետ հենց տեղում, առաջարկում եմ դիտել տեսանյութը, ինչ են նրանք պատմում ստեղծված իրավիճակի եւ այս տարիների փորձությունների վերաբերյալ։ Նայեք էկրանին։ Ես բնակվում եմ Կողքի հարևանում, 34 տարի է, որ իմ տներս առել եմ, 34 տարին ճանաչում եմ Ծովինարին, Արտուրին, իմ երեխեքի նման են, ամենալավ ընտանիքն են, կրվարար չեն, համեստ ընտանիք են, էլ աշխատող ընտանիք են։ Դերենիկ Աբրահամյան, որ ասում է, դա իմ քերու տղին է, նրանք մի մասն են գնե, սրանք մի մյուս մասն են գնե։ Ինա տանտերն է, զատեն մի մասն տան, երեք մասի է բաժանված այս մասը։ Նա էլ ասել ինձ, իր հանգույցյալը, որ այտենց բան գոյություն չունի, այդ մարդիկ փող են տվել, սա առել են, չի թողում այս մարդիկ ապրեն, էդի անմարդկային վերաբերմունքա, ոնց ասեմ, էդի ոչ մի ուղեղի մեջ տեղավորի մարդկի, որ վատ 50 տարուց ավել այս մարդիկ ստի ապրում են, ոնց կարող է սրանք տնտամոր լինեն, լասեք ինձ բացատրեք, թող մի ամսվա փող, որ տնվորի փող են տվել, դրան թող ասեն, այս մի ամիսը փող ենք տվել, տնվորի, որպես տնվոր փող են տվել դրան, այդպես բան չկա, գոյություն չունի, ամբողջ հարամանությունը կարա ասի, որ այդ սրիկայությունը առնված է։ Արդեն ես 100 տարեկան եմ դառնում, այս մարդիկ ստեղ են ապրել, շատ սերով, համերաշ, լավ ընտանիք են եղել, դարել է գործակատար մոզերը տնգել, հա, ինչա։ Շատ հումորով էր ձեր վերջին հարևանուհին։ Իրականում պապիկը մի շատ կարևոր հարց բարձացրեց, ինչից ես էլ էի ուզում խոսել։ Եթե դուք եղել եք վարձակալներ, ապա մի օր վարձ վճարել եք, չէ՞, ում պիտի վճարեիք այդ վարձը։ Ոչ մեկին, մենք վարձով չենք նստել, Լրաս ջան, որ ես էլ վարձակալության, թող մի հատ դոկումենտ բերի, ամբողջ հարևանությունս էր այսօր ուզում գարիս տեմ եւ կհաստատեն, որ այտենց բան չկա, ես վարձակալ չեմ եղել, վարձով չեմ նստել, ես իրան գումար չեմ տվել, ամեն գումարը մուծվում է իմ անունով, ոչ մի բան։ Տիկին Ծովինար, փաստաթղթերում առկա է մեկ դիմում Երևանի Էրեբունին ու Բարաշեն վարչական շրջանի դատախազ պարոն Սուքյասյանին, Սարիթաղի 19 փողոցի բնակիչների անունից։ Այս դիմումը ես կարծում եմ բնակիչները հավանաբար չեն գրել, հավանաբար գրվել է ինչ-որ անձի կողմից, ստորագրել են։ Դիմումի առաջին մասը կարդամ, որ շատ կարևոր է, հավանաբար հարևանները նույնպես տեղեկ չեն եղել, թե ինչի տակ են ստորագրում, հետևաբար չեն ստորագրի։ Հարգելի պարոն դատախազ, մեր հարևանուհի Ծովնարն Ալբանդյանը ներկամս հանգույցյալ իր ամուսնու հետ 1966 թվականի Սարիթաղի 19 փողոց 20-տան սեփականատեր Վարազդատ Ավետիսյան 3000 ռուբլով գնեցին նրա սեփականությունը հանդիսացող տան եւ հողամասի մի մասը առանձին մուտքով։ Ստորագրել է առաջինը Ալբանդյան Հասմիկը, խոսքը ձեր մասին է։ Դուք նաեւ փաստեցիք, որ այս տարածքում ավելի վաղ եք եկել ապրել, քան 66 թվականը։ 85
75 թվականը, 66 մոտավորապես 9 տարի հետո եք այս տարած եկել։ Հետևաբար դուք ինչպես եք փաստել, որ Վարազդատ Ավետիսյանից Ծովինար Նալբանդյանը գնել է 3000 ռուբլով, որովհետև սա միայն դուք կարող էիք նման դիմումի տակ ստորագրել, սա իհարկե լուրջ հետևանքներ ունի տիկին Ծովինար։ Այդ մասին մեր հանդիպման ժամանակ տիկին Կարինեն էլ հիշատակեց, խոսքը կեղծ ստորագրություններին է վերաբերում, եկեք այդ տեսանյութն էլ նայենք։ Քանի կար ասում էր տունը առել են, սկզբից ասում էր Ավետիսյան մամիկոնից, իբր թե իմ պապից, ինչ որ մի քանի հարևաններից թղթեր էր կեղծ-կեղծ հավաքել, թե իբր թե հա իրանք հաստատում են, որ այս տունը իրանք առել են։ Այդ հարևաններին էլ մենք չենք ճանաչում ովքեր են, էլի 12 փողոց, 7-րդ փողոց, 55 թվի ծնված գյուղից եկած հարս աղջիկը, հարսը 76 թվին, որ եկել է հարս, 55 թվի ծնվածին բերել է, լրիվ ստորագրել են, թե իբր թե հա իրանք հաստատում են, որ 3000 ռուբլով առել են տունը, ես շատ գիտեմ ինչ էր, բայց ինքը այդ ժամանակ բժնիում 9 տարեկան, թե 11 տարեկան երեխա էլ է բժնի գյուղում այդ աղջիկը, կեղծ կաշարքի միջոցով, դե տնային գիրքը իրանք իրավունք չունեն, իրանք ոչ մի բան են, ոչ սեփականատեր են, ոչ մի բան են։ Տնային գիրքը օրինական ունենք մենք, որը սեփականատերերը միայն իրավունք ունեն տնային գիրքը ունենալու, եւ բանը, եւ գույքաթերթիկ, իսկ իրանք նախկանիտ նախորուկ իրանք էին սկզբից, հենց արդեն որ հերս մահացել է, այդ վաղտանից իրանք սկսել էին իրանց այդ պլանները բանանել, իրանք գործել, եւ ոնց ունեն իրանան հողին եւ տանը։ Տիկին Կարինեն էլ փաստորեն հենց ձեր մասին էր խոսում, հիշատակելով, ասեք, ես ամուսնու քույր ունեմ 39 թվի ծնված, ինքն է ինձ պատմել, որ Ծովինարի հետ էլ շատ մոտիկ ընկերուհիներ են եղել, ինքն է պատմել, որ Ծովինարենք այդ տունը առել են, որ ես էլ ինքն էլ պիտի ստորագրեր, դուք հասկանում եք, մի գեղեցիկ օր Կարինեն ինձ կանչեց խանութ, ցույց տվեց այդ թուղթը, եւ իբբջե սովորեք ստորագրել այն փաստաթղթերի տակ, որը որ իսկապես դա իրական է ձեզ համար, ոչ թե դուք 67-74 թե 5 թվին դուք եկել եք, ասում եք 66 թվից տեղ ապրում, հասկանում եք, չէ, ես ասում եմ, որ 75 թվից ես իրան տեսել եմ, չէ, բայց դեռ ինչ էր գրած, դուք չի լսեցիք իմ այն ինչ էր գրած, ոչ ոք չի ասում, որ դուք տեսեք, դուք միշտ այլ կողմով եք նայում, ոչ ոք չի մեղադրում ձեզ, ոչ ստի մեջ, ոչ կեղծիքի, բայց երբ դուք անում եք բացարձակ չիմացության արդյունքում քայլեր, որոնք խորացնելու են իրավիճակը եւ չեն օգնելու, սրա մասին է խոսքը, այսինքն օրենք չիմանալը չի ազատում պատասխանատվությունից, դուք հասկանում եք, այ դրա մասին է խոսքը։ Ես հասկանում եմ, բոլորը լսում եմ, օրինակ մենք ունենք տեղեկանք 2009 թվականի տրված, որտեղ անգամ Դերենիկ Աբրահամյանը, որ հանդիսացել է այդ հողամասի համասեփականատեր, ինքն էլ է շեշտել, նշել է, որ ես հաստատում եմ, որ Վազգեն Նալբանդյանը 3000 ռուբլով գնել է, այստեղ ինչ-որ հարցը գնում է տարիքային հարաբերությամբ, մենք ունենք թուղթ, որ ստորագրել են 1133 թվի ծնվածները, 1129 թվականի ծնվածները, ոչ թե փողոցներին, այսինքն դուք այստեղ առաջնորդվել եք սկզբունքով, ինչքան շատ այնքան լավ, իհարկե գովելի է այդ պարագայում, բայց ճիշտ կլինի ունենալ ճիշտ հիմք, եւ լավագույն հիմքը մենք ենթադրում ենք այս պարագայում, դա ձեր տնային գրքույկն է, որը խորթային տարիներում հանդիսացել է ձեր օրինական Կարինե Ավետիսյանը պնդում է, որ խորթային տարիներում իմ հայրս ինչ որ կեղծիկներով կաշարկով հանել է դամավոր գիրք, այժմ ներկայիս պահին ես 41 տարեկան եմ, բնակվում եմ այդ տանը, ես այն տանը, որտեղ ապրում եմ 41 տարի, ես չեմ կարողանում մի հատ շինարական աշխատանքներ կատարեմ, այս ձեր հաղորդումը տեսնելով անգամ կճանաչեն եւ թաղապետարանի եւ քաղաքապետարանի եւ Թեժգծի եւ Էրեբունու շրջանի ոստիկանները, որովհետեւ ճիշտ ասած ես հոգնել եմ ամեն անգամ անտեղի ոստիկանները ինձ կանչեն բաժանում, ես խնդրում եմ ձեզ այս հարցին լուծում տալ, ինքը կին է տարիքով, մոտ 50-57 թվական ծնված, բայց այն ձևի մի հատ հայհոյանքներ է տալի, որ նորմալ տղամարդը կամաչի այդ հայհոյանքները տա։
մենք հասկացել ենք վաղուց, ես բացարձակ չեմ ընդունում ձեր ասածը որպես ճշմարտություն, բայց իմ 5 տարվա փորձը հաշվի առնելով տղամարդի թեկին հասկացել եմ, որ կապ չունի, բոլորն էլ հայոյում են, այն տեսակ, որ կարող ես առաջին անգամ լցել եւ աչքերդ կուլ գնան։ Փոքրիկ դադարից հետո մենք վերադառնում ենք տաղավար, օրինական հիմքերը հասկանալու այս ամենի հերոյի գնացեք։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք տաղավար եւ շարունակում։ Պարոն Հարությունյան, ես ուզում եմ հասկանալ կադաստրի պետական կոմիտեում այս հարցի շուրջ ինչ թղթաբանություն եւ ինչ հիմքեր կան առհասարակ։ Ուրեմն նշված հարցի վերաբերյալ ասեմ, որ Սարի թաղի 19 փողոց 20 տունը, ուրեմն ընդհանուր օգտագործման 557 քառակուս մետր հողամասով առանձնացված բնակելի տներով հաշվարվել է Դերենի Կաբրամյանի անվամբ 56 թվականին եւ Վարազդատ Մամիկոն Ավետիսյանի անվամբ 66 թվականին։ Վարազդատ Մամիկոն Ավետիսյանի մայից հետո ժառանգներ են ճանաչել ուրեմն Սոֆիա Հարությունյան, Արթուր եւ Ավետիկ Ավետիսյանը։ Նու նշված արժերվել ասեմ, որ ֆիքսումը 3 սեպականատերի մասին, խոսքը 2-ի մասին է, ում անունը հաշվարված է։ Իսկ վերաբերումը ուրեմն դիմող կողմին, ապա նրանց վերաբերյալ մեր մոտ նյութեր չկա բնականա կադաստրային գործում։ Եթե իրենք այդ տունը ժամանակին գնել են, թե այլ հիմքերով են ապրում, նրանց տանգիրքը դա սեպական իրավունք հաստատող փաստաթուղթ չի, տանգիրքը դամավորիչ կնիշքը, որ ասում են, դա ընդամենը բնակության փաստը հաստատող փաստաթուղթ է, դա ֆիքսումա որպես ոստիկանության անձնային բաժնում։ Հասկանալի է, կադաստրին համար հիմք չի, ծովինար դիմողների անունով նորից եմ նշում, կադաստրային գործում արկա թղթեր չկան։ Ինչ վերաբերում են դրանք, արդեն իմ կարծիքով պետք է ուրեմն հարցերը վիճարկեն դատական կարգով, որտեղ միայն հարևանների վկայությունները նույն հաջողությամբ կարող են մյուս կողմում բերել 50 հարևան հակառակն ապահովցի, կամ մարդիկ բերեն, որ ասենք գիտեք 3000 չէ, 50000 ռուբլի ա տվել, կներեք դա դարավ ՄՊՊ-ի բարատը, որ կորցրել են, ոնց որ թե ցինել համակտում, նույն 3000 ռուբլու մասն է խոսքը, պետք է թուղթը գտնեն, հիմքը գտնեն, երևի դա դիտարկել որպես ներքին առուցախի պայմանագրի դատանով վիճարկեն։ Իսկ այսօր շատ դժվարանում են որպես իրավաբանել նշվալ ուղղություն տալ, գիտեք, որ ճանապարհով որտեղ ոչ մի ապացույց տեղյուն փաստաթղթային չկա, դա ընդամենը հարևանների վկայություններ են եւ մուծունները, բնականա մուծելն էլ հիմք չէ, դա ապացույց ընդամենը ապրելու վերաբերյալ, բայց սեփական իրավունքով տիրապետելու նշված տունը ոնց որ թե հիմքերը շատ քիչ են, մնացածը փորձագետներ երևի կասեն։ Հիմա կարելի անկարելի ու իրավական հարցությունում հարցը լուծելու մասն է խոսքը։ Ուղղակի ուզում եմ մեր ժողովրդին մի բան ասեմ, մենք գովազդ արեցինք, հակառակ մեզ աշխատեց այս գովազդը, այսինքն ժողովրդին դիմում ենք, որ դիմեք իրավաբաններին, մի ստորագրեք որևէ թղթի տակ կամ բոլոր փաստաթղթերը նայեք, դուրս եկավ այնպես ամբողջ ժողովուրդը փորփրեց իր թղթուղթը, ինչ կա, ինչ չկա, օրինական անօրինական մարդկային կողմը լրիվ վերացվեց, այսինքն հիմա նայում են ասենք սերունդները, թե իրենց ապուպապերը ինչ են արել, ինչ չեն արել, այսինքն չկա այն առուծախը, որ դուք այն չեսնեսլովը խոսքի վրա, որ դուք իրար մեջ ձեր պապիները, պապաները իրար հետ գործարք են կնքել, դա արդեն հիմա չեն նայում, միայն նայում են թղթով, չկա, գրանցված չի, այդպես չի, արդեն մարդկային կողմը վերացավ։ Ես կխնդրեմ իրավական առումով նորից եմ կրկնում, կարվի ինչ որ պետքա, բայց ժողովուրդ ջան, չի կարելի, եթե մարդիկ ապրել են այսքան ժամանակ, ունեն իրավունք, դա իրանցնա, հետո ինչ որ թղթով չի ամրագրվել, չի կարելի, դա մարդկային չի, այսքանը։ Շնորհակալություն Ազիզ ջան, ես էլ վերադառնանք օրենքին, Լիլիթ, իրականում ինչ պիտի արվի։ Բնականաբար իմ ելույթը հուզիչ չի կարող լինել, պետք է իրավական փաստերի վրա հիմնված լինի։ Տեղյակ պահեմ, որ իհարկե ես այն կարծիքին չեմ, որ այս դիմումը ստորագրողները իրենք չեն գիտակցել, թե ինչ են ստորագրում, պարզապես համագործակցություն է եղել, փորձել են այս կերպ աջակցել, բայց փորձեք զգուշ լինեք, որովհետև կասուտ մատնություն համապատասխանաբար քրեական օրենսգրքում հոդված եւ դուք վարտ որ եք միայն ճշմարտությունը ներկայացնել համապատասխան կարուստային, տվյալ դեպքում դատախազություն։
ընտրությանը։ Իրավունքի գրանցումը համապատասխանաբար պետական գրանցում ստանալու պահից է մարդ ձեռք բերում, այս դեպքում սեփականության իրավունքի, որտեղ կան ընդամենը երկու համասեփականատերեր, իսկ այն, որ դուք ապրել եք այդ տարածքում շուրջ 50 եւ ավելի տարիներ, դա դեռևս ձեզ իրավունքներ չի տալիս այդ բնակ տարածքը, ինչպես նաեւ տունը ունենալ որպես սեփականություն, քանի որ գույքը չի հանդիսացել տիրազուրկ գույք եւ բնականաբար դատական կարգով դուք չեք կարող բնակության օգտագործման իրավունքով այն ձեռք բերեք։ Տվյալ դեպքում դուք միայն կարող եք ապացուցել, որ այդ գույքը իսկապես բարեխիղճ գնորդ է եւ որպես բարեխիղճ գնորդ դատարան դիմեք եւ ստանաք համապատասխանաբար վճիռ ի օգուտ ձեզ։ Բայց իհարկե դա շատ վիճարկելի է այս դեպքում էլ, որովհետեւ դուք չունեք համապատասխան փաստաթուղթ, նույնիսկ ձեռագիր գրված, որ այդ բնակարանի նկատմամբ երբևէ օրինական ձևով ունեցել եք իրավունքներ, այսինքն հանձնել եք գումար եւ ստացել եք գումար եւ ստացել եք բնակարանը, իսկ մյուս կողմն էլ բնականաբար չունի փաստաթուղթ, որ այդ բնակ տարածքը ձեզ տրվել է վարձակալությամբ։ Իհարկե այս խնդիրը միայն կարող եք դուք լուծել դատական կարգով, ու ես բացահայտորեն ասում եմ, այն բնակարանը, որ հայրս գնել է 1966 թվականին, որպես տրելեբուսի վարորդ աշխատել է, վերակառուցել է, եթե 50 տարի էլ անցնի, այ կյանքի գնով կպայքարեմ դրա համար։ Ես ձեզ ողջունում եմ իր դեպ եւ շատ ճիշտ կանեք, որովհետեւ այս ամբողջ պատմության մեջ շատ մի կարեւոր բան բաց են թողնում, բացի ձեզնից ձեր մյուս երկու կողմերը, իսկ ուր է բարոյական կողմը այս ամբողջ։ Եվ իդեպ ասեմ, ես ցանկանում եմ, որ այս հարցը իսկապես արդար լուծում ստանա, որքան էլ դուք մեջ բերեք իրավական կողմը, համենայն դեպս մարդիկ 50 տարի եւ ավել ապրել են եւ կարծում եմ շատ վատ կլինի եւ ոչ մեկ իրեն լավ չի զգա, եթե այս մարդիկ այդքան ապրել են թորներ ծորներ, հիմա վտարված վիճակում կամ նորից պայքար են դատարաններում, չնայած ես կարծում եմ, որ դա ներերություն, բայց ես էստեղ պիտի միջամտեմ։ Դուք առաջնորդում եք խոսքերով, իրավաբանները ստիպված են դա անելու միայն փաստերով։ Ես հասկանում եմ եւ համամիտ եմ։ Չէ, ուղղակի ես ցանկանում եմ իրենց ամուր առողջ լինեք, ամուր ներվեր ունենաք եւ պայքարեք, քանի որ ես կարծում եմ այդքան էլ արդար չի, որ դուք 50 տարի ապրելով հանդերձ այսօր մնաք առանց քառակուսու։ Նարե, եթե ցույց տակ, մենք անդրադառնանք ավելի մեծ մասշտաբով այս խնդրին, հասկանալով, որ իհարկե մասնագետները թույլ չեն տա ստել, որ այսպիսի խնդիր հանրապետությունում այսպես կոչված խորհրդային տներին սեփական տների շուրջ, եւ այդպեսին են կոչվում ոչ թե սեփականաշնորհված տները, այլ այն տները, որոնք բազմաբնակարան շենքերում չէին, այդպիսի խնդիրները բազմաթիվ են, եւ մենք կարող ենք միայն հորդորել, խնդրել, հասկանալով, որ այսօրվա համապատասխան համակարգերը եւ կադաստրը եւ տարբեր վարչություններ այլևս առաջվանը չեն, եւ գուցե մեկ օր շուտ արդեն անդրադառնան այս հողերի գեոդեզական հանույթներից միջև, ինչպես դուք եք նշում, չափագրումներ, եւ վերջապես կարգի բերվի ոլորտն ամբողջությամբ քաղաքով եւ ոչ միայն նաեւ հանրապետությունով մեկ։ Շատ լավ։ Ես էլ, քանի որ մեր հերոսներին բոլորը դիմեցին, ես էլ որոշեցի դիմել ձեզ։ Ուրեմն ձեր արածը ինչ եղավ, գիտեք, կա այտենց արտահայտություն, ասում արջի ծառայություն մատուցել։ Այդ դա մենք պետք է նաև դա էլ, ինչքան մենք սիրենք մեր հարևաններին, բարեկամներին, բայց էլի այդ դեպքում էլ, բացի նրանից, որ իրանք հիմա հերոսներն են, այդ սիտուացիայի մեջ են, որոնցից իհարկե շատ, շատ եմ կարեկցում, իսկապես հայ մարդու համար տուն կորցնելը կամ ասենք թե այդ անորոշությունը, դա շատ ծանր բան է, բայց դուք էլ պետք է հասկանաք, որ սրանից հետո, եթե դուք մի տեղ ստորագրությունը ձեր դնում եք, հասկացեք, որ դրանից ավելի կարևոր բան դուք չունեք, մի հատ 3 անգամ կարդացեք ու 6 անգամ հարցրեք, ճիշտ տեղ եք դնում, թե ոչ։ Ես հասկանում եմ, որ 50 տարիների ընթացքում մեծ դժվարությամբ ձեռք բերված սեփականությունը, որքան էլ այն քառակուսի լինի, 1, 11, 101, էական չէ, կարևորը դրա արժեքն է, գինը, դժվարությունների առումով։ Պայքարեք միանշանակ, միշտ էլ կարելի է գտնել ճանապարհ, որով կարելի է գտնել սեփական ճշմարտությունը, ինչպես դուք, այնպես էլ հակառակ կողմը։ Շնորհակալություն ուշադրության համար, դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտներն այսօր այսքանը։ Եթե դուք էլ ունեք հարցեր, որոնց պատասխաններ եք ցնում, դա կանենք միասին, եթե զանգահարեք մեզ։ 060 53 17 ցտեսություն։